Բարի լույս մեր շատ սիրելի հերոսայտողներին, շատ ուրախ ենք, որ օրը սկսում ենք հենց ձեզ հետ եւ շատ ուրախ ենք, որ դուք օրը սկսում եք նաեւ Fortnite-ի միասին։ Այսօր 2016 թվականի 14-րդ օրն է եւ մաղթում ենք ձեզ հրաշալի օր եւ հույս ունենք, որ հենց այսօրվանից, հենց այս պահից կսկսվի ձեր հրաշալի եւ գեղեցիկ օրը։ Ես նույնպես ողջունում եմ ձեզ մեր շատ սիրելի Fortuna-ser հեռուստատիտողներ, միանում Էդգարի բարեմաղթանքներին եւ ասում, որ եթե դուք պատկանում եք այն մարդկանցին, ովքեր որ գտնվում են հիմա սթրեսային վիճակների մեջ, ապա այս բաժինը նախատեսված է հենց ձեզ համար, քանի որ պետք է առաջարկենք այնպիսի ուտեստներ, որոնք ուտելիս մարդ ժպտում է եւ այսպես բոլորս էլ գիտենք, որ ոչ մեկս ապահովագրված չենք սթրեսներից, այդ իսկ պատճառով մեր նյարդային համակարգին անհրաժեշտ է վիտամին B-ով կոմպլեքսի կարիք ունի վիտամին B-ի, որի օգտագործումը կօգնի ավելի հեշտությամբ լուծել այդ սթրեսային խնդիրները։ Երբ որ ասացիր օգնում է ժպտալ, հիշեցի մի անիդոտ, ասում է. Ինչ եղավ այն աղջիկը, որ շինարարության այդ շենքի տակով անցնում էր, ժպտալով ուրախ անցնում էր եւ նրա գլխին բան ընկավ, ասում աննա ինչ է, հիմա ժպտում է։ Խանգարումներ առաջացել, բայց ամեն դեպքում մենք բնական միջոց ենք առաջարկում եւ վիտամին B1-ը ասում են, որ շատ օգտակար է հենց այդ ջպիտի առաջացման համար, դրանով հարուստ է հացը, հնդկաձավարը, վարսակը, կորեկը, լոբին, վոլորը, խոզի եւ հորթի միսը, թեև վերջներից նախորդ մեր հաղորդման ժամանակ ասացինք, որ հնարավորինս խույս տակ, որովհետև արդեն դրանով հագեցած է մեր օրգանիզմը, վիտամին B2-ով եւ B6-ով հարուստ են կաթնամթերքը, միսը, լոբին, ձուն, թար միսը։ Օրգանիզմը մագնեզիումով կհարստացնեն ձուկը, ծովամթերքը, ծիրանը, չորամիրգը, բանջարեղենը եւ բանանը։ Այո, եւ պետք է նշենք, որ բացի B վիտամինից, մեր օրգանիզմին անհրաժեշտ է նաեւ C վիտամինը, ինչպես նաեւ բետա-կարոտին պարունակող սնունդ, որոնք եւ բանջարեղեն, կիտրոն, թուրինջ, նարինջ, կանաչի, հատապտուղներ, հատկապես սև հաղարջ, ազնվամորի, եւ պետք է նշենք, որ սթրեսից ազատվելու համար ոչ միայն այս ուտելիքները կարող են նպաստել դրան, այլ նաեւ հենց մարդը ինքը իր վրա աշխատելով։ Այնպես որ խորհուրդ ենք տալիս, որ եւ ուտեք այս ուտեստները, ինչպես նաև աշխատեք յուրաքանչյուրը ձեզ վրա եւ այնպես անենք, որ ձեր օրը լինի ուրախ եւ երջանիկ։ Շատ դարքի է իր վրա աշխատելու արտահայտությունը, հիշեցին քանդակին, որ մեկը իրեն տեսնես արծիվ։ Այո, տեսել եմ։ Իր վրա աշխատելու արտահայտությունը շատ կարեւոր է, որովհետեւ իսկապես մենք նաև մեր բարձր տրամադրության համար կարեւոր է, որպեսզի մենք դիմացին ժպտանք եւ այդ ժպիտը կփոխանցվի մեզ, փորձենք հենց մենք ինքներս ստեղծել մեր դրական աուրան եւ թույլ չտանք, որպեսզի մարդիկ իրենց բացական աուրան մեր վրա պարտադրեն, այսպես ասեմ։ Այնպես որ սիրելի հեռուստատիտողներ, այսօր հենց այս պահից սկսում ենք ժպիտով եւ դիտում ենք գեղեցիկ երաժշտական կատարում։ Սիրելի հեռուստատիտողներ, մենք արդեն տաղավարում ենք եւ ձեզ ներկայացնում ենք մի շատ հետաքրքիր թեմա, այն է 5 անմեղ թվացող սովորություններ, որոնք իրենց հետ բերում են անպայման իրենց վնասակար հետևանքները եւ ասեմ, որ իսկապես շատ հետաքրքիր է, օրինակ, ձեր մտքով անցել էր, որ ոդկը ոդին գցելը կարող է վնասակար հատկություն իր մեջ պարունակել եւ ոդկը ոդքին գցած նստելը կարող է բարձրացնել արյան ճնշումը, հատկապես նրանք, ովքեր ունեն արյան ճնշման խնդիր, ոդկը ոդին գցած նստելը նաեւ մեծ սթրես է կոնկ ազդրա հոդի համար։ Այն կարող է առաջացնել արյան կանգ ոտքերում, երբ երակները սեղմված են։ Սա կարող է պայմաններ ստեղծել ոտքերի ստորին հատվածների երակների բորբոքման համար, խուսափեք ոտքը ոտին գցած 10-15 րոպեից ավել գցել, ինչպես նաև 30 րոպեն մեկ կարելի է ոտք կանգնել եւ քայլել մի քիչ։ Այո, երկրորդ տարբերակը, որ առաջարկել են մեր սիրելի հեռուստատիտողներ, ստամոքսի վրա քնելն է։ Ստամոքսի վրա քնելու ժամանակ պարանոցը դեպի հետ է թեքվում, նյարդերը սեղմվում են, ինչը հանգեցնում է վերջին վերջույթների թմրացության կամ ցավի։ Պարզապես պետք է մենք փոխենք մեր քնելու դիրքը այն դիրքով քնենք, որով որ պարանոցը հետ չի գնում, որ մեր նյարդային խնդիրներ չունենանք եւ թմրացություններ չառաջանա մեր վերջին վերջույթներում։ Այո, հատկապես վերջույթներին ես ասեի։ Իդեպ երբ խոսում եմ Երփնեի հետ, քիչ առաջ եմ ծանոթացա սցենարիտ, ասացի, որ հենց սա իսկապես իմ հետ կապ ունի։ Ես բանակում ծառայությունից հետո
շատ սիրում եմ գոտին ամուր կապելը, բայց փաստորեն սա իր հետ բերում է իր վնասակար հետևանքները, այն կարող է հանգեցնել աղեստամոքսային խնդիրների, ինչպես նաև թեկուզ գեղեցիկ, սակայն ձիգ կապած գոտին կարող է առաջացնել ներորովայնային ճնշում, որը կարող է հագեցնել թթվային ռեֆլյուքսի։ Դրա ախտանիշները տարբեր են, չնչին ինչպես օրինակ բերանում դառը համը եւ ավելի մեծ այրոց եւ ցավ կրծքավանդակում կամ ստամոքսի վերին հատվածում քրոնիկական հազ եւ այլն։ Այս կարի բացի քրոնիկական հազից այս բոլորի մոտ կատարվել է եւ գուցե հենց պատճառը ձիգ կապած գոտին։ 4-րդ հորիզոնականում սիրելի բարեկամներ մաստակ ծամելն է։ Ստորինց նոտի հոդվածը, հոդը ստեղծված է սնունդ ուտելու, այլ ոչ թե մաստակ ծամելու վրա։ Այն ժամանակը, որի ընթացքում մենք ծամում ենք սնունդը, հաճախ շատ ավելի քիչ է, քան որոշ մարդիկ ծախսում են մաստակ ծամելու վրա։ Մշտապես մաստակ ծամելը կարող է հանգեցնել մկանային ցավերի եւ խնդիրների։ Այնպես որ անգամ մաստակ ծամելը պետք է փոքրինչ ընդմիջումներով լինի։ Մշտապես կան, չէ՞, կացած վիճակ չէ լինի, էլի անընդհատ։ Ինչպես նաև պայուսակը ամեն օր նույն ուսին կրելը կարող է վնասակար հատկություն իր մեջ պարունակել, օրեցօր ծանր պայուսակը նույն ուսին կրելը ի վերջո կբերի մկանային անհավասարակշռություն եւ ուսային հոդերը կսկսեն ցավել։ Այնպես որ կամ պարբերաբար փոխեք պայուսակը կրելու ուսը, կամ էլ թեթևացեք պայուսակը։ Իհարկե հասկանալի է խոսքը կանանց պայուսակի մասին, որտեղ այդ ամեն ինչ կա, ամեն ինչ։ Մի աշխարհ բան։ Այդ խնդիրը հատկապես կմտահոգի բարձր դասարանի երեխաներին, չէ՞, ովքեր արդեն երկու կանթանի պայուսակներից հրաժարված են լինում։ Ոչ, դե արդեն բարձր դասարաններում դրանից հրաժարված են լինում մեր օրերում, այո, եւ այդ ծանր գրքերը ինձ թվում է իրենց վնասակար ազդեցությունը կունենան։ Ինչևիցե, սիրելի հարցտալիտողներ, սրանք էին մեր 5 խորհուրդները, փորձեք հետևել սրանց, հաստատ իրենց օգուտը կտան։ Իսկ այժմ դիտում են գեղեցիկ վարսա դարական տեսահոլովակ, այնուհետև վերադառնում տղավար։ Բալի ժողովուրդը կտա։ Վերադարձել ենք տաղավար մեր շատ սիրելի հեռուստադիտողներ եւ գրկին ու գրկին ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ։ Եղեք միշտ երջանիկ, միշտ շփտացեք եւ հետեւեք բացսենյակի եթերներին։ Եվ այսպես մեր եթերաժամի 3-րդ հատվածում սելֆիների մասին է խոսքը։ Այսօր շատ արդի թեմա եւ սուր թեմա։ Այո, եւ իզուր չէ, որ ամերիկացի գիտնականները հաստատել են արդեն իսկ այն փաստը, որ սելֆիամոլները դա հիվանդություն է, եւ նրանք սոցցանցերում հրապարակում են այդ նկարները, քանի որ ինքնահաստատման խնդիր ունեն։ Այդ հիվանդությունը խանգարումները հոգեկան անվանել են սելֆիթիս եւ բաժանել են 3 կատեգորիաների։ Իսկ այդ 3 կատեգորիաները խնդրում եմ Էդգար ներկայացնես դու։ Ուրեմն առաջի կարգում գտնվում են սահմանափակ սելֆիստները, դրանք այն մարդիկ են, ովքեր օրվա ընթացքում գոնե 3 սելֆի են անում, բայց չեն հրապարակում սոցցանցերում։ Սուր սելֆիստները, դրանք այն մարդիկ են, ովքեր 3 անգամ պարտադիր պետք է անեն եւ պարտադիր պետք է հրապարակեն սոցցանցերում, եւ քրոնիկ սելֆիստները, դրանք այն մարդիկ են, ովքեր օրվա մեջ գոնե 6 անգամ առնվազն պետք է սելֆի անեն եւ հրապարակեն սոցցանցերում։ Դաժան կլինի, չէ՞, որ այդ սելֆի ամոլների սոցցանցերը ջնջես եւ նրանք ամեն օր սելֆի են անում ու գցելու տեղ չունեն։ Այո, գցելու տեղ չունեն։ Եվ այսպես իրոք հարստատվողներ, պարզվել է, որ 2015 թվականին ավելի շատ մարդ մահացել է սելֆի անելու ժամանակ, քան շնաձկների հետևանքով, եւ այսպիսով 12 հոգի մահացել է ինքնանկար անելու պահին, իսկ շնաձկների հարձակումներից մահացածների թիվը կազմում է ընդամենը 8-ը։ Վերջերս Հնդկաստանում մի ճապոնացի զբոսաշրջիկ է մահացել Թաջ Մահալի աստիճաններին սելֆի անելու ժամանակ, նա ընկել է աստիճաններից եւ մահացել։ Հենց ցանցում վերջերս սամի տեսահոլովակ, որտեղ մի աղջիկ բարձրացել էր գնացքի վրա եւ այնտեղ ներքևից ցույց է տալիս, որ տղան զգուշացնում է, ասում է, որ 10 շատ բարձր վոլտաժ ունեցող հոսանք է այդտեղ գնում եւ ասում է իջիր, եւ վերջերջով այդ աղջկան այդ տոկոխում եւ դենը նետում։ Իսկ հուլիսին Yellowstone զբոսայգում սելֆի անելու պահին բիզոնը պոզահարել էր մի կնոջ, եւ այս հարցը պատկերացեք, այնքան արդիական հնչեղություն է ստացել, որ անգամ Ռուսաստանում պատկերազարդ նկարներ են բաժանում եւ նրանց զգուշացնում են, որ զգուշ եղեք սելֆի անելու պահին, ինքնանկար անելու պահին, որովհետեւ ձեր կյանքը կարող է վտանգի ենթարկեք հենց դրանով։ Ահա այսքան կարեւոր հարց է դառել այսօր։ Այո, այնքան կարեւոր, որ այսքան շատ է, չէ՞, խոսվում սրա մասին, բայց անընդհատ գնում է դեպի զարգացումը։
Հետ դարձ չկա։ Այո։ Եվ այսպիսով սիրելի հեռուստատիտողներ, հուսանք դուք չեք պատկանում այս սուր հիվանդություն ունեցող սելֆի ամոլների թվին, քանի որ ինչպես հասկացանք, դա շատ-շատ վատ բաներ է։ Այժմ տեսնենք, թե ինչ տեսանյութ են պատրաստել մեզ համար։ Սիրելի հեռուստադիտողներ, ողջույն եւ բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացանում ես։ Մեր գործընկերուհի Գայանը նույնպես հենց նոր միացավ ես, այնպես որ քեզ նույնպես ասում ենք բարի լույս։ Բարի լույս, Գայանե ջան։ Ես նույնպես ասում եմ ձեզ բարի լույս։ Ինչպե՞ս է տրամադրությունը, Գայանե։ Լավ, ձեր ինչպե՞ս է։ Հիասքանչ։ Հրաշք։ Եվ այսօր ինչից ենք։ Ցնցություն։ Այո, եւ այսօր ինչից ենք խոսելու։ Այսօր խոսելու ենք մեր այն մթերքից, որը մենք ծնված օրվանից առաջինն ենք թերևս օգտագործել, ճաշակել։ Դա իհարկե մայրական կաթն է։ Սակայն այսօր կխոսենք ընդհանուր կաթի։ Ես ասի, հիմա էլ պետք է մայրական կաթ օգտագործենք, որպեսզի լավն է։ Չնայած ասում են շատ օգտակար է, չէ՞։ Շատ օգտակար է, իհարկե։ Մայրական կաթը իր մեջ պարունակում է այնպիսի նյութեր, որոնք անփոխարինելի են։ Եվ զարմանալին այն է, որ յուրաքանչյուր մայր իր անհատական գենետիկ կոդը պահպանելու իր կաթի մեջ փոխանցում է այդ կաթը մանուկին։ Իսկ մանուկները, իհարկե, յուրաքանչյուրը այս երկրագնդի վրա ինդիվիդուալ կաթից են օգտվում։ Այսինքն նմանը չկա, մայրական կաթի նմանը չկա։ Նմանը։ Թե վայցի կաթ ասում որ փոխարինում է ինչ-որ չափով։ Որ կաթը։ Այցիկաթը։ Այցիկաթը, այո, բայց իհարկե այցի գենետիկան ուսանք չի փոխանցում երեխային։ Իհարկե, սակայն իհարկե մենք շատ բազում դեպքերի առաջ ենք, այո, որ մայրական կաթով չեն երեխաները սնվում, այլ սնվում են փոխարինողներով, կամ այցի, կամ կովի, հիմնականում իհարկե կովի կաթն է օգտագործվում, կամ էլ իհարկե արհեստական կերերով են երեխաները։ Եվ վերջիվերջո, կաթը ինչ լավ գեղեցիկ բաներ ունի իր մեջ մեզ համար պահած։ Եթե մենք ամեն օր կաթ խմենք, դա գիտնականներն են, բրիտանացի գիտնականներն են պարզել, որ եթե մանուկը ամեն օր խմի կաթ, նա ծերության ընթացքում շարժահենական համակարգի հետ որևիցե խնդիր չի ունենա, իսկ եթե ունենա 25%-ով ավելի քիչ կլինի։ Իսկ երբ որ տեսնում ենք, որ ծեր մարդիկ ավելի դանդաղ են քայլում, 5%-ով ավելացնում են նրանց քայլի արագությունը։ Շատ հետաքրքիր է, իհարկե։ Իսկապես։ Հնուց իհարկե իմացել են մարդիկ կաթի օգտակար հատկությունների մասին, առավել ևս, որ նրանք մտածել են, թե ինչպես կարելի է կաթը այդքան օգտակար կաթը պահպանել։ Կաթի վաննաներ են ընդունել, այո։ Եվ ոչ միայն կաթի վաննաներ, այնքան է, այսպես ասած, չակերտավոր իրենց տեղը նեղվել, որ նրանք կաթից պատրաստել են տարբեր տեսակի մթերքներ, օրինակ մեզ անոտ կարակը, պանիր, կաթնաշունը, մածունը, իհարկե տարբեր տեսակի, դա ընդամենը այն բանից է։ Համաթերքը ճիշտները ինչքան աղքատ կներ մեզ խոհանոցը։ Իհարկե, սակայն կան չէ մարդիկ, որ ընդհանրապես կաթին չեն կարողանում օգտվել։ Ընդհանրապես կաթնամթերք ոչ մի տեսակ։ Կաթնամթերք ոչ մի տեսակ չեն կարողանում օգտվել։ Դա նրանից է նաև, որ օրինակ մարդու անհատական օրգանիզմներ կան, որոնք կաթը պարզապես չեն կարողանում գլանել։ Նրանց օրգանիզմը այդ չի ինքնին։ Իսկ դա հիվանդություն համարվում է։ Դա կարծում եմ հիվանդություն չի համարվում, պարզապես ինդիվիդուալ ինչ-որ տեսակի, այո, օրգանիզմի կողմից հանդիսանում։ Ես անգամ հիշում եմ, որ ասում էին, որ կան կարծեմ մոգոլոիդ ռասային պատկանող մարդիկ, ովքեր որ այդ տարածքում ապրող մարդիկ ընդհանրապես չեն կարողանում կաթնամթերքից օգտվել, որովհետև նրանց բնությունը այնպես այնպիսին է, որ օրգանիզմը ընդհանրապես չի կարողանում։ Ուցեն նրան կալցիումի ուրիշ աղբյուրներ ունեն, եւ չէ՞ պետք է մոռանալ, որ իսկ ուրիշ աղբյուրը։ Ուրիշ աղբյուրը մի կողմ, բայց ես շատ եմ լսել, որ ասում են, եթե մարդ մի բան չի կարողանում ուտել, այսինքն իր օրգանիզմը իծնե դրա պահանջը չունի, այսինքն ներքուստ ինքը ունի դրա պաշարը, այնպես որ այդ մարդիկ նույնպես երևի այդ կաթնամթերքի պաշարը ունեն իր մեջ։ Գուցե այդպեսի բան կա, ասեմ, որ նաև կաթը, երբ որ ասում ենք թթվել է, չէ՞, կամ շաղվել է, դա այն բանը։ Դրանից բան իրենք։ Եվ ոչ միայն բանի, եւ կաթնաշորհ եւ այլն, բայց փաստը այն է, որ նրա այդ միջ մոլեկուլային տարածքներն են մեծանում, դրա համար կաթնային այդ բաղադրիչները մտնում են նրա մեջ եւ չի կարողանում կաթը շատ պինդ լինի։ Իսկ պաստերիզացումից եւ այլ մշակումից հետո կաթը բերվում է համասեր զանգվածի մի արդյունքի, որ դժվար է ասել։ Ահա։
Շատ կապնառատ ցիրկացինային վիճակ էր մեր մոտ եւ շնորհակալություն հայտնենք այն շնորհակալ ինֆորմացիայի համար։ Թերևս մի նախադասությամբ ավարտեմ, Պավլովը գիտնական ասել է, որ բնության մեջ կաթը հանդիսանում է զարմանահրաշ սննդամթերք։ Իսկապես այդպես է եւ անփոխարինել։ Այո, իմ ամենասիրելի սննդամթերքներից է։ Իմն էլ։ Շնորհակալություն Գայաննե, ինչպես միշտ շատ հետաքրքիր նյութ պատրաստելու համար։ Եվ դրական նաև մտնորդի համար։ Այո, իհարկե։ Շնորհակալ եմ։ Իհարկե։ Գան այսպես ժպտում է եւ հալվում է այսպես մտնորդում այս սարույցները։ Եվ ձմեռային սարույցը ատեպանում։ Եվ դա զգանում է գալիս տա։ Դրա համար կանաչել եք, հա։ Այո, կանաչեցի։ Միշտ դաս միջև բաժինը կանաչ չենք, թե ինչպես կանաչեցի, չգիտեմ։ Շնորհակալություն եւս մեկ անգամ Գայաննե, իսկ այժմ սիրելի հեռուստադիտողներ, տեսնենք թե ինչ է առաջարկում մեր ռեժիսորը։ Սիրելի հեռուստադիտողներ, վերադարձանք տաղավար, մեր հյուրասրահի դռները բաց են բոլորի առջև, այժմ մեծ սիրով ներկայացնեմ այսօրվա մեր հյուրին՝ Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի երիտասարդ առաջատար դերասան Ժիրայր Գաբրիելյան։ Ողջույն։ Բարի լույս, Ժիրայր։ Բարի լույս։ Ինչպե՞ս է դրամատիկությունը։ Քնած բարձր։ Քնած վախը փաստորեն նույնպես կարողանում ես ապավել բարձր։ Չէ, հիմնականում այսքան շուտ չեմ արթնանում, այդ իսկ պատճառով մի քիչ քնած եմ։ Ահա։ Բացի այս առավոտը, մնացած առավոտները ինչպես է սկսում։ Այսօր հասկացանք եկար տաղավար։ Ճիշտն ասած, հիմնականում առավոտներ չեմ ունենում, իմ օրը սկսում է կեսօրից, որովհետև հնարավորության դեպքում աշխատում եմ քնել այդ ժամին։ Սիրում ես։ Համ ուշ եմ քնում, համ գործի առումով շատ եմ հոգնում, դրա համար փորձում եմ քնել մինչև 12:01-ը։ Ինչպես եղավ ընտրությունը, որ դուք որոշեցիք դառնալ դերասան։ Ճիշտն ասած, սպասում էի այդ հարցին։ Շատ երկար պատահական ու երկար պատմություն է։ Պատմեմ։ Պատմիր, հետաքրքիր է։ Երբ որ նոր սկսել էր իր հունի մեջ մտնել սերիալ արտահայտությունը, երևույթը, մի քիչ ոգևորվեցի, ճիշտն ասած, այդ ճանաչում ունենալ, հայտնի լինել։ Ու այդ ժամանակ դերասաններից Շահեն Ոսկանյանը իմ միակ ճանաչած դերասանն էր, դիմեցի իրեն, ասաց, որ թատրոնում դրամատիկական ստուդիա պետք է բացվի։ Գնացի, համարս վերցրեցին ու ես մոռացել էի, մոտավորապես անցավ 4 ամիս, զանգեցին, դուք պետք է գաք դասերի։ Ասացի, լավ, գնամ։ Առաջի դասը գնալուց հետո հասկացա, որ ճիշտ եմ որոշել, որովհետև այդտեղ ամեն ինչ շատ էր հետաքրքրում, ու սկսեցի ստուդիայից։ Դրանից հետո ավելի շատ սկսեցի սիրել թատրոնը, ոչ թե սերիալները, ինչի համար, չգիտեմ։ Ուրիշ զգացողություն է թատրոնը։ Ոչ միայն ուրիշ, ուղղակի այնտեղ կենթանի է, ու ամեն անգամ ինչ-որ բան փոխվում է, մի անգամ քեզ հավանում ես, մի անգամ չես հավանում, մի անգամ փորձում ես ուրիշ կերպ անել, ու այդ փոփոխություններն է ավելի շատ դուր գալիս ինձ։ Քիչ առաջ ասացիր հոգնել արտահայտությունը, կոնկրետ ինչ կարող է հոգնացնել, գուցե դա շատ էներգիա է տանում դրանից, է շատ էներգիա է պահանջում։ Գիտեք, մարդիկ կան, որ ասում են, դե ինչ ես անում թատրոնում, գնում ես 2 բառ ասում, աճ գնում, ձախ գնում, գալիս տուն, ինչի ես հոգնում, բայց դա այդքան էլ տենց չի, դուք էլ լավ կիմանաք, որովհետև այդ ուղեղի աշխատանքն ավելի շատ է հոգնացնում, այդ ծանրաբեռնվածությունը, անընդհատ լարված վիճակ, ինչքան էլ դու հանգիստ լինես ներքուստ բեմի վրա, չես կարող լարված չլինել, եթե լարված չլինես, ինձ թվում է դա սխալ կլինի։ Երիտասարդ, սակայն արդեն գիտենք, որ ձեր ռեպերտուարում կան այնպիսի դերեր, որոնք որ կշիռ ներկայացնող դերեր են, եւ հատկապես այսքան ձեր խաղացած դերերից ո՞րն է, որ ձեզ ավելի հոգեհարազատ է։ Ավելի հոգեհարազատ կոնկրետ ինչ որ մի դերին չեմ կարող ասել հոգեհարազատ, բայց դերեր կան, որ դու հաճույք ես ստանում բեմում լինելուց։ Նույն Աբգարդ դպիրի Ստեփանոս եմ խաղում, ու տեսարաններ կան, որ ես դրանից բավականություն եմ ստանում շատ մեծ, արտիստը վերջերս բեմադրվեց, ես ներկայանում էի արտիստի դերում, էլի շատ մեծ բավականություն եմ ստանում, բայց նայած տեսարաններում։ Այսինքն այս դեպքում դերի մեծությունը եւ փոքրությունը կարեւոր չէ, կարեւորը այնտեղ հոգեհարազատ քեզ ինչ որ բան կարողանաս որսալ։
Ընդհանրապես ես չեմ առաջնորդվում նրանով, որ եթե ես գլխավոր դեր կամ մեծ դեր չխաղամ, ուրեմն պետք է չլինեմ այդ ներկայացման մեջ։ Օրինակ փոքր դերեր եմ ունեցել, որ շատ եմ սիրել, մի քանի տարի առաջ Ամանորյան ներկայացման, Սարգիս Մանուկյանի Ամանորյան ներկայացման մեջ կապիկի դերն էի խաղում ու ընդամենը 5 րոպե մտնում էի բեմ, ինչ որ տեսարան կար ու դուրս էի գալիս, բայց օրը 3 անգամ ես սպասում էի այդ պահին, երբ պետք է մտնեմ բեմ, իմ անելու գործը անեմ ու դուրս գամ, դրանից ավելի շմեց բավականություն ունեմ։ Այսօրվա մեր թատրոնը, հատկապես Վանաձորի թատրոնը, իր ակտիվությամբ գոհացնում է երիտասարդ դերասանին։ Գիտեք, ես վերջերս ինչ որ բան փոխվեց թատրոնում, որովհետև երբ որ ես նոր ստուդիական տարիներին սովորում էի թատրոնում, թատրոնում հիմնականում երիտասարդ դերասաններ չկային, կարելի ասել, թե թատերական ինստիտուտի շնորհիվ, թե ստուդիայի շնորհիվ եկան նոր կադրեր, ու ինձ թվում է թատրոնն առանց երիտասարդի ապագա չունի, որովհետև այն մեծերի ինչ որ արած ունեն, պետք է ինչ որ ձևով փոխանցեն հաջորդ սերնդին, իսկ երբ որ չի լինում հաջորդ սերունդ ու որոշ ժամանակ ուշ է գալիս այդ հաջորդ սերունդը, այդ ոգին կորչում է, ընդհանրապես չի կատարվում։ Կոնկրետ կցանկանայի խոսել արտիստից, հրաշալի դեր ստանձնեց եւ դու պատով կարողացար դուրս գալ տակից, եւ հետարքիր է կոնկրետ այդ դեր հաղթարելու դեպքում ինչ դժվարությունների հանդիպեցիր, որն էր խնդիրը։ Ճիշտն ասած, արտիստը շատ պատահական ստացվեց, ես ծառայում եի բանակում ու հենց իմ գալու հաջորդ օրը ինձ տեսավ ռեժիսորը, ասաց դու դեր ունես, պետք է խաղաս, ու չմտածեցի անգամ, որ դա Լևոնի դերն է, արտիստը մտածեցի ինչ որ մի դեր, բայց հետո իմանալով Լևոնը սկզբից վախեցա, որովհետև չեմ սիրել այդ գործը, անկեղծ ասած, սկզբից չեմ սիրել, թե կարդալուց, ֆիլմից, ինչ որ լավ տպավորություններ չի եղել, բայց հետո փորձերի ընթացքում արդեն սկսեցի սիրել, ու այդ դժվարությունները հիմնականում նրանում էր, որ առաջի անգամ էր այդքան մեծ պատասխանատվություն իմ վրա, ու երբ որ դու բեմում ես ու կողքից արդեն փորձ ունեցող դերասանների ուշադրության կենտրոնում, սկսում ես ինչ որ կաշկանդվել, վախենալ ամեն շարժումին, ինչպես կնայեն դերասանները հիմնականում իրար, կիմանակ, որ ավելի խիստ են իրար նայում, քան սովորական հանդիսատեսը, բայց ինձ թվում է, թե խմբի օգնությամբ, թե ռեժիսորի օգնությամբ ստացվեց ներկայացումը, ու այսօր մենք լիքը դահլիճներով ներկայացումներ ենք խաղում արտիստը։ Այս վերջին տարիներին բոլորս էլ կփաստենք, այո, որ մեր թատրոնը ակտիվ շրջան է վայելում, հա, սկսած եւ Վրաստանի այդ հյուրախաղերից, եւ Այժմյան, այո, գիտենք, որ վաղը նույնպես հյուրախաղ լինելու է Երևան, մի փոքր էլ խոսենք դրա մասին, հա։ Հա, ասեմ, այսօր տաղավարից գնալուց հետո մենք եւ դուք միասին պետք է գնանք Երևան, որպեսզի պատրաստվենք հաջորդ օրվա հյուրախաղերին։ Լևոն Խեչոյանի շատ տաղանդավոր գրողը, նրա պատմվածքներից 3 պատմվածք պետք է ներկայացնի Աբելյանի թատրոնը։ Ներկայացումները բեմադրվեց շատ արագ, ու ինձ թվում է, եթե մենք մի քիչ շատ երկար ժամանակ ունենայինք, այդ նույն որակը չէինք ստանա, որովհետև դա կծամծմվեր ավելի շատ, իսկ նրա գործերը ավելի կտրուկ, ու այդ հետաքրքրությունը հենց այդ կտրուկ լինելու մեջ է, հույս ունեմ լավ կներկայանանք։ Այո, թատրոնը հետարքի եւ մոգական է, եւ հրաշք է նրանով, որ հենց կապ անմիջապես հանդիսատեսի հետ ունես, եղել է անմիջական հանդիսատեսի ինչ-որ մի պա, որ կարողանա քեզ օգնել, իր ընդդրենք ինչ-որ մի հոգոս լսես կամ մի ծիծաղ լսես, հենց այդ անմիջական ձայնը քեզ ինչ-որ բանում խթան հանդիսատեսել է հենց խաղի ժամանակ։ Գիտեք, լինում են հանդիսատեսից ինչ-որ խոսակցություններ, արձագանքներ, որ կամ որ օգնում են, կամ որ խանգարում են, հիմնականում խանգարում են, ճիշտ ասած, բայց լինում են նաև հանդիսատեսներ, որ նայելով իրենց աչքերի մեջ ինչ որ չափով քեզ ավելի են տրամադրում, ավելի են օգնում, որ դու ոչ միայն արցունքոտ աչքեր, օրինակ տեսարաններ կան, որ երբ որ դու նայում ես աչքերի մեջ,
երեխաների մեջ հիմնականում այդ ժպիտը, ոգևորվածությունը, հեքիաթին հավատալը ավելի է քեզ օգնում եւ սթափեցնում, որ դու երեխայի համար ես խաղում, բայց հիմնականում խանգարում են անկեղծ ասած։ Շատ լավ, այդ ստուդիական տարիներն անցել եք, ինստիտուտի տարիներն անցել եք, այժմ էլ պրոֆեսիոնալ թատրոնում այդ ընթացքին եք հա պատկանում, որ ավելի հմտանաք ձեր մասնագիտության մեջ, արդյոք չկա այն խնդիրը, այն միտքը, որ ավելի ճանաչելի դառնաք, թեկուզ հենց մեկը ֆիլմերով։ Գիտեք, կա իհարկե ցանկացած դերասանի համար հաճելի է, երբ որ ինքը ճանաչված ու սիրված է լինում, բայց միայն ճանաչված լինելու հետևից գնալով ինչ չի թվում, որ կարող ես հասնել ինչ որ որակի, այդ ճանաչումը կտևի որոշ ժամանակ ու էլի կանցնի, ոնց որ հիմա մեր շատ սիրելի դերասաններ ունենք, որ անցան ճանաչումի հետևից ու դա տևեց շատ փոքր, ինձ թվում է երկուսը միասին համատեղելով պետք է առաջ գնալ, որ հասնել ինչ որ կետի, ինչ որ հաջողության։ Անշուշտ կարծում եմ մեր ժամանակներում այնքան հեշտ է ճանաչած լինել, ընդհանրապես դու կարևոր է քո ճանապարհը պատով կարողանաս առաջ գնալ, ընդհանուր եւ գուցե մի սերիալ եւ մի կամսում կարող ես դառնալ ճանաչված, դա այնքան այս դրանից հետո հիմնականում հիմա ճանաչումը ինձ թվում է արտաքինից է կախված ու ծանոթներից, երբ որ ունես մի փոքր կապ լավ արտաքին ու մի քիչ ծանոթ, դու կարող ես նկարահանվել ինչ որ սերիալում ու դառնալ ճակերտների մեջ աստղ, ինչպիսին ունենք բազմաթիվ, թե մեր քաղաքում, թե Երևանում, թե մնացած քաղաքներում, բայց դրա հետևից ընկնել այդքան էլ ճիշտ չեմ համարում ես։ Շիրայր, այն դերը, որ ձեր երազանքն է եւ դուք ցանկանաք անպայման խաղալ։ Ճիշտ ասած, ինձ թվում է դա տարիքային է, որովհետեւ մի քանի տարի առաջ ես ուզում էի խաղալ Կամելազարտի կինը, Ջումա, Արման Ջուվալ, բայց չգիտեմ ինչի այս նոր կարդալուց հետո հասկացա, որ այդքան էլ երազած դեր չի այս պահին իմ համար, հիմա կոնկրետ շատ կցանկանամ խաղալ հատակում, Գորկո հատակումում Լուկայի դերը։ Կոնկրետ հիշում ուսանողության տարիներին շատ սիրում էի կարդալ, դուք երկուսդ էլ, հիմա ժամանակ լինում է, հա այնպես զարմացած նայի, Չարլզ երկուսդ էլ հասան գաղտնին նույն կուրսից են, այնպես ես պաշտոնական բասես, գիտեք պարոն Գաբրիել, հիմա ամեն դեպքում ասենք հարցին, կարդալը հիմա ինչքանով է արդյոք։ Ճիշտն ասած, վերջին շրջանում այդքան էլ չեմ հասցնում կարդալ, թե համակարգիչը, թե այդ տեխնիկան, թե զբաղվածությունը խանգարում է, բայց անընդհատ փորձում եմ ընդհանրապես չկտրվել կարդալուց, որովհետև այդ կտրվելուց հետո նորից սկսելը շատ դժվար է, բայց կարդալ անընդհատ պետք է, թե ժամանակակից գրողներ, թե հնին անդրադառնալ, թե կուզ նույն կարդացած գործը լինում է, որ երկրորդ անգամ կարդալուց լրիվ ուրիշ տպավորություն է լինում այդ գործին, նոր որոշեցի Ջումայի կամ Էլիազարտիկինը։ Ես ինձ թվում է ժամանակը շատ է սուղ բուրըն ընթերցանությամբ զբաղվելու համար, բայց փորձում եմ հասցնել։ Զավեշտալի դեպք կարող ենք հիշել։ Զավեշտալի, ճիշտն ասած, շատ զավեշտալի դեպքեր են եղել, բայց հա մեր դիպլոմայինի ժամանակ կհիշեմ, որ մենք խաղում էինք Սամվել Խալաթյանի Խելակորուչ սերը, ես եւ Աշխեն, մյուս կերպարի անունը չի հիշում, Ազգուշ, իմ կերպարը, ես էլ չեմ հիշում, ամեն դեպքում երբ որ ես խաղում էի տղա, որը վերապահվում էր աղջկա ու պետք էր գնար իր սիրած աղջկան հետը մտերմանար, որ կարողանային իր գործերը դզի, այսպես ասած, ու ես կրծքեր էի դրել, ճիշտն ասած երկար մտածեցի ինչից կարելի է դա ստանալ, որովհետև երբ որ կտորը դնում ես, այդքան էլ լավ չի ստանում, ու ես փուչիկներ էի փչել նույն չափի ու դրել, ու ճիշտն ասած մտածեցի, որ հնարավոր է մի փուչիկը որ տրակի 4 հատ փուչիկ վերցրել, ու երբ որ ես երկուսը դրա շրջվեցի, զգացի որ մեկն է ու կենտրոնում, այդ պահին ճիշտ է քիչ էր մնացել, մի կերպ հարցրեցի կուլիս, հաջորդ փուչիկը տեղադրեցի, ճիշտն ասած ոչ այդքան ճիշտ տեղում, նորից մտա բեմ, կարևորը ամեն ինչ շատ լավ անցավ։
Եվ այսպես շիրայք ձեր խոսքը մեր հեռուստադիտողներին։ Փուչկի վրա հույսի դնել։ Հա, այդպիսի օդ երևույթներից լորվա աշխարհին, եւ ինչու՞ չէ, միայն լորվա ամբողջ մարզի մնացած մարզերի քաղաքների բնակչությանը համբերություն գտնեն ուժ իրենց մեջ եւ հուսան, որ լավ է լինելու ինչ որ մի օր, թե արվեստի բնակավարում, թե ընդհանրապես, ու կցանկանան, որ ամեն մարդ իր գործով զբաղվի։ Ահա, իսկ այժմ, սիրելի հեռուստադիտողներ, տեսնենք, թե ինչ է առաջարկում մեզ մեր ռեժիսորը։ Սիրելի հեռուստադիտողներ, ճանապարհեցինք մեր հրաշալի հյուրին և այժմ ուզում ենք խոսել արդիական թեմաներից, որն է վախը, ֆոբիա կոչվող երևույթը։ Իհարկե սա ավելի շատ, երբ որ ծանոթացա սցենարին, ավելի շատ մտահոգություններ են, որովհետև ֆոբիա կարծում ավելի լուրջ վախերի մասին է խոսքը, բայց կոնկրետ 21-րդ դարին 100 ֆոբիաների մասին է խոսքը, և առաջինը անտեֆամաֆոբիան է։ Այն մարդիկ, ովքեր ունեն այս ֆոբիան, շատ են վախենում այն պահից, երբ լսում են խոսակցության փոխվելու պահը, երբ որ նրանք ներս են մտնում, և այդ պահին մարդիկ խոսակցությունը փոխում են, այդ պահից վախում են, սա կոչվում է հենց այս վախը։ Ահա, երկրորդը ագմենոֆոբիան, այս ֆոբիան հաճախ համարում են սուպերմարկետային, քանի որ այս ֆոբիան ունեցող մարդիկ վախենում են, որ սուպերմարկետում իրենց հերթը ավելի դանդաղ կգնա, քան կողքինի հերթը։ Անկրեոֆոբիա, այս ֆոբիայով տարապող մարդիկ շատ են վախենում օդորակման համակարգից եւ այդտեղ փչող այդ սառը քամիներից, չգիտես ինչու, նույնպես այդպիսի տարօրինակ վախերով մարդիկ կան, նման մարդիկ նախընտրում են փակ տարածություններ, որտեղ այդ շարժը չլինի քամու։ Այո, երրորդ հորիզոնականում խորոֆոբիան է, որը վախ է պարերից, շատ երիտասարդներ վախենում են գնալ պարերի, քանի որ տարապում են խորոֆոբիայով, եւ իրենց թվում է, որ այդ հաստատությունում գտնվող մարդիկ իրենից շատ ավելի լավ են պարում, շատ ավելի ճկուն են, քան իրենք։ Ես դա կարծում եմ ավելի շատ խնջույքների ժամանակ է, որ սենց ինչ մի քանի բաժակ չեն խմում, արդեն դուխ ասածը չի բարձրանում։ Ալդոքսաֆոբիա, թեպես ամենատարածված ֆոբիան, վախ ուրիշի կարծիքից։ Սա շատ մարդիկ, ովքեր ունեն նման վախեր, հաճախ հրաժարվում են այնպիսի գաղափարներից, ոնց վիճակված է լինել ուղղակի հանճարեղ։ Այո, 6-րդ հորիզոնականում ատոմոսոֆոբիան է, վախ ռումբի պայթյունից, որը ինձ թվում է մեր օրերում իսկապես կան երկրներ, որ այս ֆոբիան շատ-շատ տարածված կլինի, չէ՞, մարդիկ այնքան են տեսել այդ ամեն ինչը, որ իրենց մոտ իսկապես ֆոբիա է առաջացել ատոմի պայթյունից։ Սոցենտոֆոբիա, այս մարդիկ վախենում են սոցցանցերից եւ մտածում են՝ գուցե մեզ հետևում են։ Այո, 8-րդ հորիզոնականում կատագելոֆոբիա։ Սա վախ է ծիծաղելի լինելուց, այս ֆոբիան ունենալու պատճառով մարդիկ շատ ժամանակ կրում են դիմակներ, աշխատում են չշփվել մարդկանց հետ, քանի որ իրենց թվում է, որ յուրաքանչյուր շրջապատում, յուրաքանչյուր պարագայում, այնինչ որ իրենք խոսեն, այնինչ որ իրենք անեն, դա ծիծաղելի է լինելու մյուս մարդկանց կողմից, եւ այդպես մարդիկ կոմպլեքսավորվում են եւ առաջ է գալիս այս կատագելոֆոբիան։ Իմ կողմից ամենա ուրախալի փաստից մեկը, որ ես իսկապես դրանից ազատվել եմ, դա իսկապես երիտե յուրաքանչյուր մարդու մեջ կա, փոքր ժամանակի չէ, որ ինչ-որ բան ասես, բայց երբ որ ազատ ես լինում, դա հրաշալի է, որ անգամ կարող ես ծաղել եւ ինքդ քո վրա կարող ես ծաղել։ Ուղղակի դու այնքան արդեն հասուն տեսակի մարդ ես դառնում, ինքնավստահությունը այնքան է գալիս, որ քեզ չի հետաքրքրում կողքից ով կծաղի, այո։ Ցենոֆոբիա, հիմնականում այս մարդիկ վախենում են դատարկությունից, սա գուցե այն պատճառը, որովհետև մեր արդեն կյանքում, մեր կենցաղում ամեն ինչ սերիակը հագեցած է շատ բաներով, բայց երբ որ կիսադատարկ կամ դատարկ է սենյակը, հենց այս մարդիկ այս ֆոբիայով են տարապում ու վախենում են այդ տարածությունից։ Այո, իսկ 10-րդ հորիզոնականում, սիրելի բարեկամներ, քլորոֆոբիան, վախ կանաչ տարածությունից, սա այդքան էլ շատ տարածված ֆոբիա չէ, սակայն հոգեբանները նշում են, որ մարդիկ այնքան են հեռացել բնությունից, այնքան են հեռացել այդ բնական մաքուր բնություն աստվածից, որ ուղղակի վախենում են կանաչ գույնից, եւ շփումը չի եղել բնության հետ, եւ նրանք յուրաքանչյուր կանաչ բանը տեսնելիս, այնպես որ սիրելիներս, այսօր տեսեք ինձ վեր գալին եւ հանկարծ տարապեք այո քլորոֆոբիայով։ Հաջորդը կիբերֆոբիան է, սա քիչ առաջ մի քանի բաժին առաջ սա մասին խոսեցինք, վախ համակարգիչներից, ավելի շատ վախ համակարգչի բացակայությունից, որովհետեւ այսօր մենք շատ ենք կապված այդ արկղին։
Այո, 12-րդ հորիզոնականում պոլիտիկոֆոբիա, սա վախ է քաղաքականությունից, սիրելի բարեկամներ, եւ այս ֆոբիայով տարապող մարդիկ ոչ միայն չեն մասնակցում քաղաքական այդ երուզերին, այլ նույնիսկ ամեն գնով հետ են մնում եւ անգամ չեն կարդում այնպիսի թեմաներ, որոնք որ վերաբերում են քաղաքականությանը։ Հաջորդը կոսմիկոֆոբիան է, նման մարդիկ վախենում են տիեզերական երևույթներից, եւ եթե մեր ժամանակաշրջանում կարելի է ստեղծել այդ արհեստական տիեզերական երևույթները, այս մարդիկ վախենում են անգամ արհեստական երևույթներից։ Այո, նախավերջին ֆոբիան, սիրելի հեռուստատիտողներ, որ այսօր ձեզ ենք ներկայացնելու, աուտոֆոբիան է, սա մեր դարի ինձ թվում է ամենատարածված ֆոբիան է, վախ միայնակ մնալուց։ Հետաքրքիր է, չէ՞, այնքան շատ կա շփման միջոցներ եւ ինտերնետը, այդ համացանցը, հեռախոսը եւ այլն, բայց մարդկանց մեջ առաջացել է այս վախը, որ յուրաքանչյուրը զգում է, որ ինքը կարող է միայնակ մնալ։ Այնպես որ, սիրելի բարեկամներ, կարող ենք ասել, որ անգոնե մեր շրջապատում մենք սիրով պարուրենք այն մարդկանց, ովքեր ունեն այսպիսի խնդիրներ, եւ մենք ինքներս երջանիկ կլինենք, եթե գոնե մեկ մարդու մենք օգնած լինենք այդ վախը հաղթահարի իր մեջ, չէ՞։ Անշուշտ հրաշալի խորհուրդ էր Արփինե ջան, եւ հաջորդը սրա հետ մի քիչ կապ ունի, մակրոֆոբիա, սա երկար սպասելու հետ կապված վախ է, հիմնականում ասում են, որ բջջային օպերատորներն երկար սպասելուց այս վախը առաջանում, եւ չգիտես ինչու, այո, մարդիկ կարող են վախնել նրանից, որ ինչ որ մեկին զանգարում ես եւ երկար սպասում ես, եւ նա չի վերցնում։ Վախը, չէ, բայց այ որ նյարդայնանում ես, դա հաստատ է։ Սիրելի հեռուստատիտողներ, այժմ բացենյակի եթերում 6 կադր։ Վայելեցինք 6 կադրերը, եւ սա նույնպես կապ ունի, եթե նյարդային համակարգը մի քիչ հումորով, սուրմոթքերով թեթևանում է, ապա կարելի է նաեւ ուրիշ բնական միջոցներով լարվածությունը թոթափել ուսերից, հանգստանալ, այո, մեր դարում ամենատարածված խնդիրներից մեկը դա սթրեսն է, եւ կա միջոց փաստորեն, որ կարելի է այդ սթրեսը վերացնել դափնո միջոցով։ Այո, միայն մեկ համեմունք է, դափին համար մե այն համեմունքը, որը որ միակն է, որ ինքնուրույն ինքը հաղթահարում է սթրեսի դեմ, եւ ռուս գիտնական Մալախովը հայտնաբերել է, որ այս բուրավետ համեմունքը կարող է նվազեցնել սթրեսներն ու ընկճված վիճակը։ Այդ թե ինչ պետք է անել դապտնու տերևի հետ, որ մենք ազատվենք սթրեսից, ասի Էդգարը։ Ուրեմն շատ է տարքիր, ընդհանրապես ասում եմ, սենյակում այրում եք չորացած դապնու տերևը, եւ այդ ծուխը 10 ռուբլով վերադառնում, այդտեղ թողնում եք ծուխը, տարածում է, եւ ասում է շատ հաճելի բույր է, երբ որ մտնենք 10 ռուբլի հետո, ահագին ձեր նյարդային համակարգը կթեթևանա եւ լարվածությունը կանցնի։ Այո, քանի փորձել, մենք չենք փորձել։ Այս հայտնագործությունը ճիշտ է կատարել է Մալախովը, բայց այս ամենին, չսիրելի հեռուստատիտողներ, հիշեցնենք, որ մեզ է ուղարկել մեր տատիկը։ Սա վերջ-վերջո տատիկի դեպքում է։ Այո, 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 այո։ Եվ այսպես դապնու տերևները։ Տատիկը միշտ նայում է Մալախովը։ Այո։ Դապնու տերևների ծուխը խթանում է այնպիսի տարերի արտազատումը, որոնք դրական էներգիա են հաղորդում մարդուն, խորը շունչ քաշեք եւ հանգստացրեք ուղեղն ու մարմինը։ Մեդիտացիայի ինչ որ չափով հաստորեն դապնու տերևը մեզ պարգևում։ Շնորհակալություն ենք հայտնում սիրելի հեռուստատիտողներ եւ մեր տատիկին եւ Մալախովին այսպիսի շատ հեշտ միջոց մեզ առաջարկելու համար։ Հուսանք բոլորդ էլ կփորձեք եւ կճշտենք, արդյոք ճիշտ էր սա, թե ինչ-ինչ չափով մեզ ստել էին։ Բայց մեր ռեժիսոր ամենի խորդն ամչապես հետևում է, խորդ ենք տալիս հենց այս պայսելի ռեժիսոր մեդիտացիա չանել, որովհետեւ դուք պետք է հաջորդ տեսանյութը մեզ առաջարկեք։ Այո։ Վերադարձանք տաղավար, սիրելի բարեկամներ, գտնվում ենք մեր եթերաժամի վերջին հատվածում, եւ այսօր մենք որոշեցինք, որ մեր եթերաժամը պետք է ավարտենք սիրով, քանի որ սիրով ժպիտով սկսել էինք, սիրով էլ ավարտենք, որ այսօրվա ձեր օրը էլ ավելի սիրով լեցուն լինի։ Սիրառատ լինի։ Այո, սիրառատ լինի։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, 7 փոփոխություններ, որոնք հնարավոր են միայն այն ժամանակ, երբ որ մենք սիրահարված ենք։ Եվ այսպես առաջին հորիզոնականում մենք ընկնում ենք կախվածության մեջ։ Սերը հաճախ անվանում են թմրանյութ, եւ մեզ մոտ սիրահարվածության ժամանակ առաջանում եւ զարգանում են հատկապես այն հորմոնները, որոնք որ թմրանյութ օգտագործելու ժամանակ է դառնում։ Կախվածություն, օրինակ, կախվածություն առաջանում այդ մարդուն տեսնելու, չէ՞։
Այո, եւ դրա համար, այո, թմրանյութի հետ է համեմատվում սիրահարված վիճակը եւ այդպես այդ կախվածությունը երկու զույգերի միջև պահպանվում է։ Նույնպես, երկրորդ փաստը մի հրաշալի երևույթ է կատարում եւ դու սկսում ես մտածել ոչ թե ես, այլ մենք, այնքան կարիք ունենք մենք, իհարկե միշտ չեն կարող սիրահարված լինել, բայց հատկապես մեր հասարակության ներկա արդի այս վատ արժեհամակարգում շատ կարևոր է, հատկապես ինչպես նաև ընկերական փոխհարաբերություններում մտածել ոչ թե ես, այլ մտածել մենք, յուրաքանչյուր պարագայում չմտածել անձի տեսանկյունից, այլ ընդհանուր ընդհանական գաղափարով մտածել, եւ ասում են սովորաբար այն մարդիկ, ովքեր ավելի շատ ասում են մենք ոչ թե ես, այդ մարդիկ ավելի քիչ են հակված սթրես ունենալու, քան այն մարդիկ, ովքեր անդադ ես ու անձնական են մտածում շահերը եւ մնացած բաները։ Այո, երրորդ հորիզոնականում հարգելի բարեկամներ, մենք դառնում ենք ավելի իմաստուն, սերը օգտակար է հոգեկան զարգացվածության համար, սիրահարների մոտ բարձրանում է դոֆամին հորմոնի մակարդակը, որը կապված է հաճույքի, ցանկության եւ էйֆորիայի հետ։ Հարաբերությունները նպաստում են երկարակեցության, իմաստության եւ ամուր հոգեկան առողջությանը։ Սիրահարված ժամանակ մենք պատրաստական աջակցում ենք ուրիշներին, վստահությունը եւ աջակցությունը շատ կարեւոր են փոխհարաբերությունների համար, եւ այս ժամանակ թե դու վստահում ես եւ թե ակնկալում ես դիմացինի վստահությունը քո նկատմամբ, հետազոտությունները համակարգչային տոմոգրաֆիայի ժամանակ ցույց են տվել, որ երբ որ մենք սիրահարված ենք, ճակատի բլթերի ակտիվությունը իջնում է, որոնք պատասխանատու են քննադատության համար, եւ մենք քիչ ենք ուզում քննադատել այն մարդկանց, ովքեր մեզ համար կարևոր են, այսինքն այ քննադատության տոկոսայնությունը իջնում կոմոդ, եւ չես ուզում քննադատել, ուզում ես սուղակի սիրով մոտենալ այդ մարդու։ Այո, 5-րդ հորիզոնականում, սիրելիներս, մենք ավելի քիչ ենք հակված սթրեսին, մեր ուղեղը չի մոռանում սիրելի մարդու առաջին հպումներից առաջացած զգացողություններ, եւ ամեն անգամ, երբ որ մենք բռնում ենք մեր սիրելիի ձեռքը, այդ նույն զգացողությունները արթնանում են մեր մեջ, եւ մենք ավելի սիրով եւ երջանիկ ենք մեսքում։ Հայճույքի կենտրոնը ուղեղում ուղակի սկսում է փայլել, այո, այդպեսի բանգոյությունի մեր գլխում կա այդ հայճույքի ուղեղի վրա կա հայճույքի կենտրոնը, եւ դա ուղակի սկսում է փայլել, երբ որ նույն հետազոտությունը ցույց են տվել, երբ որ մենք սիրահարված ենք եւ անենք սիրո խոստովանություններ, այդ կենտրոնը ուղակի փայլում է, բարձանում է սիրելի նկարից նաեւ տրամադրությունը, իսկ սթրեսի նկատմամբ հակազդեցության հետ կապված ուղի կենտրոնում ակտիվությունը հակառակը իջնում է։ Այո, 7-րդ եւ վերջին կետը, սիրելի բարեկամներ, այն է, որ հարաբերությունները, այդ սիրային հարաբերությունները հիշեցնում են մոր եւ երեխայի փոխհարաբերություններին, հենց այդ պատճառով մեր ուղեղում միանում են ներքին երեխան, ճակերտավոր ասված, եւ մեզ վերադառնում են մեր մանկական զգացողությունները, օրինակ տոտալ անվտանգությունը։ Այսքան 7 գեղեցիկ կետերից հետո մարդը ասում է գնա եւ սիրահարվի։ Գնա եւ սիրահարվի։ Եվ այդ ցանկանում ենք բոլորից, սիրելի բարեկամներ, սիրեք եւ միշտ սիրված եղեք։ Այո, եւ հետարքիր այս մասին, չի դե որ ասացիր վերջի կետը, գուցե դրա համար է, որ ասում են սովորաբար տղաները ընտրում են իրենց մոր նման աղջիկ, իսկ աղջիկը իրենց հոր նման։ Եվ հենց դա այդ կապ ունի։ Ներքին այդ զգացողությամբ, այո, իրենց մոտ արթնանում է այդ զգացողությունները։ Ինչևիցե, սիրելի բարեկամներ, այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, սիրով լցված եղեք եւ թող ձեր օրը, ձեր ամբողջ աուրան լինի սիրով եւ դրական։ Այո, սիրահարվեք կյանքին եւ երբեք հույսը մի կորցրեք, անպայման յուրաքանչյուր իրավիճակում հաստատ իմացեք, կա ելք, կա յուրաքանչյուր հարցի համար պատասխան, գուցե դժվար է այդ պատասխանը գտնել, գուցե այդ պահին, որ դու գտնում ես ելքը, դժվար է գտնել, բայց իմացեք, հաստատ ելք կա եւ երբեք չհիասթափվեք, չհուսահատվեք։ Կյանքը դեռ արժվում է եւ հնարավորությունները դեռ արժվում են։ Մնացեք մեզ հետ եւ ամեն ինչ հրաշալի կլինի։ Ցտեսություն։